It's like I stepped out of space and time and come alive. Guess this is what it's all about. Ծնվել եմ Հայաստանում Երևան քաղաքում, մայրիկս եւ մայրական կողմի բոլոր հարազատները ուսուցիչ են, մայրիկս օտար լեզուների մասնագետ է եւ այժմ Գերմանիայում աշխատում է որպես օտար լեզուների մասնագետ եւ թարգմանչուհի։ Հայրս ավարտել է պոլիտեխնիկա Հայաստանում եւ իր կողմը բոլորը ինժեներ են եւ հայրիկս ինժեներ մեխանիկ է եւ այժմ Գերմանիայում աշխատում է մեծ ավտոմեքենաների ֆիրմաների պահեստամասերով։ Քույրիկս ապրում է այս պահին Հնդկաստանում եւ աշխատում է որպես վարսահարդար եւ դիմահարդար հոլիվուդյան կինոների, աստղերի եւ ուրիշ պրոյեկտների համար։ Մանկությունս անցել է Բյուզանտ փողոցի բակում մինչև 5 տարեկան եւ ես շատ լավ եմ դեռ հիշում այդ փողոցը, այդ բակը։ Ցավոք սրտի այդ փողոցից դեռ հիմա այս պահին շատ քիչ է մնացել, ինչը հիշացնում է ինձ իմ մանկությունը։ Ինչի ես շատ ծանր եմ դառնում, ճիշտը որ ասեմ։ Ամեն անգամ երբ ես մտնում եմ այդ փողոցը, ցավ եմ ապրում, որովհետեւ դա միակ հիշողությունն էր իմ մանկությունից կարելի ասել։ Բայց շատ վառ եմ հիշում եմ ոնց ենք պախոցի խաղում, կողքի բակի երեխաների հետ եւ մեր բակը ամեն ինչ շատ հանգիստ, դրական, ուրախ, շատ լավ եմ հիշում։ Հայաստանում ես հիշում եմ իմ մանկապարտեզի տարիները, ճիշտ է ոչ շատ վառ, բայց շատ լավ հիշում եմ որտեղ էր Ամիրյան փողոցից, երբ որ թեք Չարենց դպրոցի փողոցը, Չարենց դպրոցի հետևն էր։ 90 թվականներին քանդվեց այդ մանկապարտեզը, ցավոք սրտի, բայց շատ լավ հիշում եմ։ 90-ականներին մենք ընտանիքով տեղափոխվեցինք Գերմանիա։ Ես շատ լավ եւ դրական մանկություն եմ ունեցել։ Ես ոչ մի կերպ դժվարությունները, որի միջով անցել են իմ ծնողները, ես չեմ նկատել, չեմ զգացել, նաեւ իմ քույրիկը չի զգացել, որովհետեւ իմ ծնողները ամեն ինչ արել են, որ մենք փայլուն մանկություն ունենանք։ Պապիկը ճաշ է բացում, պապիկը թախ է կոթխածում, իսկ ես նստած կարտակ նկարում եմ նապաստակ։ Առաջին դասարանից Գերմանիայում եմ դպրոց գնացել եւ լավ հիշում եմ, որ ես բացարձակ գերմաներեն չէի խոսում, նաեւ քույրիկս չէր խոսում։ Ես հիշում եմ, որ մենք միակ արտասահմանցիներն ենք այդ դպրոցում։ Բայց մեզ շատ դրական ընդունեցին, շատ լավ ընդունեցին։ Մենք ոնց որ այդ դպրոցի հյուրերը լինեինք եւ տարբերվող ուրիշ երեխաներից։ 5-րդ դասանում երգում էի երգչախմբում եւ հիշում եմ, որ մենք դպրոցում մեր դասարանի հետ մեկ ելույթ ունեինք եւ ես պետք է եկես Սելին Դիոնի My Heart Will Go On երգը, որը որ իմ ամենաառաջին ելույթն էր։ Եվ ելույթից հետո իմ դասախոսը մոտեցավ իմ ծնողներին եւ ասաց, որ դուք գիտեք, ձեր երեխային պետք է երաժշտական ուղղությունով անեք եւ զարգացնեք այդ ուղղությունը։ Եվ իմ ծնողները լսեցին իրեն։ Ես գնացի on stage school, դա երաժշտական դպրոցը։ Ավելի շատ սիրողական։ Այնտեղ բար, երգ, այնպես ամեն ինչ կար եւ բոլոր կուրսերին մասնակցում էի։ Այդ երգչախմբից առաջ ես միշտ գրում էի, թե ինչ որ երգեր, պատմություններ, ինչ որ բաներ եւ գրելը ինձ մոտ ինչ որ միշտ բնականից ստացվում էր կար եւ դրա համար ես կասեի, որ ես ավելի շատ սկսել եմ գրել, հետո նոր երգել։ Ես Գերմանիայում սովորում էի դիզայն ակադեմիայում, ուսումը սկսել էր արդեն եւ իմ ծնողները ինձ համոզեցին, որ ես կամ Հայաստան այն պատճառով, որ իրանք ուզում էին ես մեկ առնչվեմ կոնսերվատորիայի հետ։ Դեմ էի իմ ծնողների ցանկությանը, որովհետև դա ինձ համար բացարձակ տարբերակ չէր։ Ես կարծում եմ, որ փորձել դառնալ երգչուհի կամ ստեղծագործական աշխարհում որևէ տեղ գրավելու համար դու պետք է փորձես լինել ամենալավը, որպեսզի գոնե որևէ տեղ գրավես։ Եվ ես վախենում էի, մինչև Հայաստան մեկնելը, մինչև 2009 թվականին ես Հայաստանի հետ շատ կապ չունեի։ Հայաստանը ինձ համար մեր տունն էր, երբ որ իմ պապան ասում էր դուռը փակում ես, մեկնում ես քո հայրենիք, Գերմանիան թողնում ես դրսում։ Դա էր ինձ համար Հայաստանը։ Մենք մեկնեցինք Հայաստան ամռան արձակուրդներին եւ իմ ծնողները սկսեցին ինձ ծանոթացնել ուսանողների հետ, կոնսերվատորիայից, ինչ-որ վոկալի դասախոսների հետ, ուզում էին ինձ դնեին այդ մթնոլորտի մեջ, որ ինձ լավ զգամ։ Եվ բացի դրանից իմ մայրիկս ինձ համոզեց, որ մասնակցեմ Սուպերստարին։ Նա դա շատ մտածված արեց, որովհետեւ նա գիտեր, որ ես եթե մի բան չեմ ուզում, չեմ անում, բայց եթե պայքարի խնդիր լինի, ես կպայքարեմ եւ ինձ այդ առումով կարողանա համոզի։
Ու այդպես ստացվեց, որ կոնսերվատորիայի ընդունվելը եւ Superstar-ի առաջին քաստինգը համընկավ հենց նույն օրը։ Իսկ պայքարի միջոցով հասկացա, որ օքեյ, ես սա շատ եմ ուզում երգեմ եւ երգի միջոցով իմ զգացմունքները, իմ ներքին աշխարհը ներկայացնեմ աշխարհին։ Այո, այդ կողմնորոշումը, այդ հաստատումը տվեց ինձ Superstar-ը։ Superstar-ից հետո ես Հայաստանում ունեցա մեկ մենահամերգ, որը շատ անսպասելիորեն լավ ընդունվեց եւ շատ դրական էր։ Ես իրոք չէի սպասի, որ տոմսերը 2 օրվա ընթացքում ամբողջովին վաճառված էին։ Ու ընդհանրապես ես շատ լավ հիշում եմ ժողովուրդը որ եկել էր համերգին ինձ չգիտեմ, այնքան էներգիա ստացա ես իրանցից, որ դեռ մինչև այսօր հիշում եմ։ Այդ մենահամերգը այնքան լավ կայացավ, որ մենք դրանից հետո 2 օր իրար հետևից նորից մենահամերգ տվեցին, որը էլի շատ լավ անցավ։ Իմ ամենաառաջին տեսահոլովակը I'm Falling տեսահոլովակն էր Սերժոյի հետ զուգ երգեր։ Հետո Freak երգը Սերժ Գաբյանն էր նկարել։ Freak-ը շատ լավ ընդունվեց ժողովրդի կողմից։ Կարծում եմ, որ այդ ժամանակ նորություն էր Հայաստանում։ Ես հետո փորձեցի մի քիչ ռոք ուղղությունը զարգացնել, որովհետև դուրս գալիս էր, բայց ես հետո հասկացա, որ դա իմը չէր։ Այդ ընթացքում ստեղծվեց Target երգն ու տեսահոլովակը, էլի Սերժ Գաբյանն էր նկարը անել։ «2015 թվականում Արիար երգը թողարկեցինք, որ նկարվել է Գերմանիայում իմ լավագույն ընկերների հետ։ Ընդհանրապես սյուժե չուներ, ես իմ բոլոր լավ ընկերներին ուղղակի զանգեցի, ասեցի եկեք եւ կամերայի առջեւ արեք այն, ինչ ուզում եք, որպեսզի բնական ամեն ինչը ստացվի, եւ հենց այդպես էլ ստացվեց։ Եվ Արի Յարջանից հետո արդեն Simple Like a Flower թողարկվեց, որը իմ կարծիքով իմ ամենաանկեղծ երգն էր։ All I wanted was to kiss the sun. Ես կասեի, որ այդ տարիների փորձից դուրս ելնելով, ստեղծագործական աշխարհում հասկանալով, թե ես ով եմ, ես ինչ եմ ուզում անել, որտեղ եմ ես ինձ լավ զգում, դա Simple Like a Flower է։ Մասնակցեցի եւս մեկ երաժշտական մրցույթին, այս անգամ միջազգային ավելի, դա Գերմանիայի The Voice-ն էր։ Ինչը ինձ դրթեց, որ մասնակցեմ, դա այն փաստն էր, որ իմ ամենասիրած երգիչ idol-ը, դա Խավիեր Նայդոն է, նա ժյուրի անդամ է։ Երբ ես լսեցի, որ նա ժյուրի անդամ է, ես անմիջապես որոշեցի, որ պետք է մասնակցեմ։ Եվ բարեբախտաբար հենց նա շրջվեց եւ մինչ այսօր ասեմ դες, որ շատ մոտ հարաբերություններ են իր կնոջ եւ ընտանիքի հետ եւ ինչի համար ես շատ շնորհակալ եմ եւ միայն այդ փաստի համար ես արդեն գոհ եմ, որ մասնակցել եմ The Voice-ին։ Շատ փորձ ձեռք բերեցի, ինչի համար շատ շնորհակալ եմ։ Թե Superstar-ին մասնակցելը, թե The Voice-ի մասնակցությունը, թե մենահամերգները ինձ շատ մեծ փորձ տվեցին եւ միգուցե հենց այդ բոլոր քայլերը բերեցին նրան, որ ես մասնակցեմ Եվրատեսիլ 2016 թվականին։
Երգի ընտրությունը կայացել է այսպես. մենք ստացել ենք 300-ից ավել երգ։ Ասեմ, որ այդ 300 երգից բացի նաև ես ինքս գրել եմ 4 երգ տարբեր պրոդյուսերների հետ համագործակցելով, բայց ես այս երգը լսելուց հասկացա, որ սա է Եվրատեսիլի երգը։ Եվ այստեղ կարևոր է հենց երգը, ոչ թե ով է գրել։ Եվրատեսիլի երգի համար հայտարարվել էր մրցույթ եւ երգեր էին փնտրվում։ Ես այդ ընթացքում շատ լարված ժամանակահատված էր իմ համար, ճիշտն ասած։ Մի քիչ կասկածում էի, որ իմ մոտ կստացվի, բայց այդ թեման մեջս էփեց գլխումս։ Հետո մի օր տենց ուղղակի նվագեցի դաշնամուրի մոտ։ 2014 թվականին, երբ որ Արամեն Պետրի երգի, Նաթուլոն երգի production-ով էինք զբաղվում, մենք մեծ ռիսկի գնացինք եւ կարելի է ասել նորարարություն արեցինք։ Գնահատվեց թե Հայաստանում, թե Եվրոպայում։ Այս դեպքում, Իվետայի դեպքում մենք ինչ-որ առումով վստահ ենք, որ նորարարությունը գնահատվում է։ Ես դժվարանում եմ ասել, թե երգը ինչ ոճի մեջ է։ Ես նախընտրի ասել դա էքսպերիմենտալ ոճ է։ Լիլիթը երբ ինձ այս երգը ցույց տվեց, ես իրան միանգամից ասացի, սա ալիք է, սա ինձ հիշացնում է ինչ-որ ալիք է, եւ ասաց, այո, ես հենց այդպես է գրել եմ այս երգը։ Ես ուզում եմ ուղղակի պարզ երգել ամենալավ, բոլորիս ամենացանկալի զգացողության մասին։ Սիրո զգացողության մասին, որը որ քեզ գրավում է ալիքի պես։ Քանի որ այդ բեմը տեսել եմ, այդ դահլիճը տեսել եմ, այդ դիտողների քանակը տեսել եմ եւ այդ պատկերացնում եմ այդ տարածությունը, այսինքն պետք էր այնպիսի մեղեդի, որ կլցնի այդ տարածությունը։ Հետո մի օր էլի դաշնամուրի մոտ, ես չեմ կարող ասել ոնց, ալիքը եկավ, հետո ուղարկեցի Իվետային այս իդեաներով, Իվետան արվելացրեց իր համն ու հոտես ամեն ինչի մեջ ու արդեն երգը ստացավ ավելի վերջնական վիճակ։ Անընդհատ love wave բառներ իմ գլխի մեջ անընդհատ հնչում love wave եւ ես որոշեցի, որ երգյանը պետք է լինի love wave։ Բացի այդ Էդուարդ Լով ֆիզիկոս նա ինքը հայտնաբերել է երկրաշարժի առաջին ալիքը եւ այդ պատճառով հենց այդ առաջին ալիքը կոչվել է իր անունով եւ կոչվում է Love Wave։ Հենց որ զուգադիպեց այդ սիրո ալիքը, այդ զգացողությունը, որը որ ես ուզում եմ անպայման այս երգի մեջ ներդնել եւ այդ երկրաշարժի ուժը։ Եվ այս երգը հենց այդպես, հենց բնական ստեղծվեց եւ կարծում եմ, որ հենց ճիշտ է։ Վերնագիրը, էմոցիաները, ամեն ինչ ճիշտ ձևով համընկնում է։ Խոսքերի հեղինակը ես եմ եւ Ստեֆանի Քրաչֆիլդ, իմ շատ լավ գոլեգան Գերմանիայից եւ շատ լավ հզոր երգչի եւ մենք միասին շատ լավ համագործակցել ենք, ասենք ես իդեան եմ ստեղծում, ես տեքստը գրում եմ, իրան ուղարկում եմ, ինքը ասում է այս մի բանը լավ է, այս մի բանը վատ է, ինձ իր իդեաներն է ուղարկում, նորից ես եմ մշակում, շատ լավ գործընթաց էր թե Ստեֆանի հետ, թե Լիլիթի հետ, Լիլիթին ես արդեն տարիներ շարունակ ճանաչում եմ։ Ես կանվանեի այս երգը մեր տարիների ընկերության արդյունքը, որովհետեւ նա այս երգը ամբողջովին գրել է ինձ իմանալով, իմ ձայնային տվյալները իմանալով, իմ ներքին աշխարհը իմանալով։ Այս երգի մեջ ես շատ էի ուզում, որ հնչի հայկական էլեմենտ, բայց այնպես հնչի, որ եվրոպացին լսի մեղեդի, որ իրան մոտ է։ Որովհետև երբ որ քո ազգային մեղեդին հենց այդպես ոնց որ ինքը կա, տանում ես դու կարող ես տանել փառատոններ տարբեր, ինչ որ ազգային երգի հետ կապված ինչ որ բաներ, բայց Եվրատեսիլի բեմի համար դու պետք է այնպիսի մեղեդի գտնես, որ քո ազգայինը այսպես համեմունքի նման մեջ լինի, բայց իր ականջին հասկանալի ու լսելի լինի։ Այդտեղից եկավ Զուռնայի գաղափարը, ինքը ոնց որ սենց թևեր տվեց այդ երգին, ամբողջացրեց ամբողջ
տեսարան է, էլի։ Բայց ուրնան մենք ենթարկել ենք էլեկտրոնային մշակման եւ իմ կարծիքով շատ հետաքրքիր է ստացվել։ Եվրատեսիլի նախապատրաստական աշխատանքը գնալով ավելի շատանում է, բայց ես ասեմ, որ այնքան հետաքրքիր փուլ է սա իմ կյանքում։ Այնքան իրոք դա նաև կախված է անձնակազմի հետ։ Իրոք շատ դրական է, մենք բոլորս անհամբեր սպասում ենք, թե էլ ինչ է սպասում մեզ առջևում։ Hey, it's me. Look, I know it might sound strange, but suddenly I'm not the same I used to be. It's like I stepped out of space and time and come alive. Guess this is what it's all about. Մենք այս պայն նկարահանում ենք Love Wave երգի տեսահոլովակը, ամբողջ տեսահոլովակի նկարահանումը համատեղ աշխատանքի Black Sheep Communication-ի կողմից Գերմանիայում եւ հանրային հեռուստաընկերության կողմից։ Տեսահոլովակում ինձ կտեսնեք տարբեր կերպարներով։ Կարծում եմ, որ ինձ կտեսնեք նոր կերպարով, նոր հոգեվիճակով, նոր հանդիսատեսի համար, բայց ինքը շատ անկեղծ է եւ ինձ հոգեհարազատ։ Կերպարների հեղինակը Արևիկ Սիմոնյանն է եւ ես շատ շնորհակալ եմ եւ ուրախ եմ այդ համագործակցության համար։ Բացի նրանից, որ Հայաստանում իրոք տենց մեկ մարդու պես բոլորս աշխատում ենք, նույնը կատարվում է Գերմանիայում եւ նույն ժամանակ ոնց որ ինտերնացիոնալ այդ կապը ստացվել է։ Hi, ich bin Vincent Sommer, einer der beiden Kameramänner. Wir sind hier in Hamburg im High Noon Studio, haben uns hier schön was zusammengebaut, arbeiten mit Beamern und allem drum und dran. Es wird ein ganz krasses Musikvideo jetzt für Iveta für den Eurovision Song Contest. Und ja, ich würde sagen, schaut mal rein. Einer der Kameramänner beim Iveta Musikvideodreh und bereite hier nebenbei die Projektion vor oder das Projection Mapping zu tun. Wir freuen uns sehr auf das Endergebnis und wir hoffen, euch gefällt es genauso. Ich bin Philipp, der Produzent von Ivetas Video Love Wave. Und ja, wie ihr seht, haben wir eine Menge zu tun. Die Uhr tickt, ich habe auch nicht ganz so viel Zeit, aber ich hoffe, das Ergebnis gefällt euch und liebe Grüße nach Armenien. Երբ որ բոլորը նույն թիրախ ունեն եւ նույն պրոդուկտն են վերջում ուզում տեսնել, ուրեմն ամեն ինչ կստացվի եւ այս դեպքում հիանալի ամեն ինչ լուծվել է։ Տեսահոլովակի հերոսը Բեն Դալհաուսն է։ Նա համաշխարհային ճանաչված մոդել է։ Նա թե երգը, թե տեսահոլովակի կոնցեպտը, թե ամբողջ անձնակազմին շատ դրական մոտեցում ունեցավ եւ մեծ սիրով ցանկություն ցուցաբերեց, որ նկարահանվի։ Շատ պրոֆեսիոնալ է եւ ամեն կադրի մեջ նա ուղղակի հիանալի է դուրս գալիս եւ կարծում եմ, որ մեր տեսահոլովակը ամեն դեպքում նա կհարստացնի։ Տեսահոլովակի ընթացքում հիմնականում ամբողջ շեշտադրությունը դրվել է իմ ներքին աշխարհի վրա։ Ի վերջո ամենագրավիչը հանդիսատեսի եւ բոլոր մարդկանց համար դա անկեղծությունն է եւ ինձ համար դա շատ կարեւոր էր, որ հենց այդ ներքին աշխարհը ցուցաբերենք։